Փետրվարի 25-ին զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարեց վարչապետի հրաժարականի պահանջի մասին, որից հետո տեղի ունեցան ցույցեր ազատության և հանրապետության հրապարակներում ընդդիմության և իշխանության կողմից։ Այսօր ևս ցույցեր են Երևանում։ Բարամյան պողոտայում ընդդիմությունն է, սասնած ծրեր կուսակցությունը մատենադարանի դիմաց է, իսկ քաղաքացու որոշում կուսակցությունը մաշտոցի պուրակում։ Մենք զրուցել ենք նրանց հետ, հասկանալով թե ինչ են մտածում այս իրավիճակի մասին և ինչ ելքեր են տեսնում։ Մենք մեր կողմից ամեն ինչ անելու ենք, որ որևիցե բռնության հնարավորություն բացառվի և հնարավոր դառնա քաղաքական լուծումը Հայաստանում։ Եթե այս մարդիկ լինեին իշխանության, վստահաբար սահմանազատման գործընթացը, որը փաստացի բռնազավթում է Հայաստանի տարածքների, այս ձևով տեղի չէր ունենա։ Գերիների խնդիրը կլուծվեր շատ ավելի սահուն և ազատ։ Սա մի տեղա, որտեղ մենք բոլորս պետք է խոսենք, արտահայտենք մեր մտքերը, կարծիքները, մեր խնդիրները այստեղ իրար կողքի հավաքել մարդկանց, ովքեր տեսնում են իրավիճակը բեկելու հնարավորություն։ Եթե մենք կանանք ժողովրդի առաջնային մանդատի իշխանությունը իրականացնենք, այսինքն լիազորեն իշխանությունը պետք է լինի արտահերտ ընտրությունների, առանց ընտրությունների որևէ ձև չի լինես երկրում ճգնաժամը լուծելու։ Մեր երկրում սկսել է ազատ ժողովրդավարական նոր գործընթաց։ Ծափահարություն մեր բանակի համար։ Բարոդես, ռազմական հեղաշրջումները YouTube-ում կան, էլի տարբեր երկրներում։ Ռազմական հեղաշրջումների ժամանակ զորքը մտնում է քաղաք, ռազմական հեղաշրջումների ժամանակ բլոկպոստ է դրվում, ռազմական հեղաշրջումների ժամանակ այդ պայ ղեկավարությունը ազատազրկվում է։ Ինչ ռազմական հեղաշրջում։ Ռազմական հեղաշրջումը մի քիչ սենս չի լինում։ Ռազմական հեղաշրջման մասին հայտարարություն լինում այն ժամանակ, երբ որ արդեն տանկերը փողոցում են լինում և ըստեյության քաղաքական իշխանությունը պարալիզացված։ Ըստ ձեզ Արյունը հեղեղությունից գոնե այս անգամ կկարողանանք խուսափել։ Գիտեք, մեր ժողովուրդը այնքան խելացի է, որ երբեք դրանց սադրանքներին չի գնա, էլի։ Չի գնա։ Այն ուժերը, ովքեր փորձում են քաոս ստեղծել, դրանք փաստորեն այն ուժերն են, որոնք եւ պատերազմ հրահրեցին, իսկ մենք գիտենք այդ ուժերը ովքեր են։ Այնպես որ գլխավոր խնդիրը այստեղ լարումները քչացնելն է եւ քաղաքական լուծումներ գտնելն է։ Հնարավոր է բախումներ լինեն, բայց հայ-հային երբեք չի վնասի, ես չեմ հավատում։ Միգուցե միամիտ ենք, բայց հիմար չենք։ Այսօր մեր երկրում բազմաթիվ խնդիրներ կան, բազմաթիվ հարցեր են տեղում, որը հանրային օրակարգում չի քննարկվում։ Մենք առավոտից երեկո քննարկում ենք, թե առկաճատ երկու կողմերը ինչ դիրքորոշումներ ունեն, եւ մնացած հարցը որևէ ձեւ չեն քննարկում ենք։ Սա պետք է վերջնական լուծել, որպեսզի բանը չհասնի բռնության եւ շարունակել մեր բնականոն կյանքը, կառուցել մեր նոր երկիրը, Հայաստանը, ասենք, հո կյանքը չի վերջացել այս պատերազմով եւ դրանից հետո տևող, ասենք, երկարաժամկետ քաղաքական ճգնաժամով։ Ինչքան կարելի ասենք շարունակել եւ հանրությանը եւ ժողովուրդն պատան դարձնել այդ երկու բևեռների մեջ։